Շարունակեմ միտքս, այս ընթացքում հայտարարություն եղավ, այո, մենք ասել ենք, որ ցանկացած հանդիպման կամ հայտարարության կամ համաձայնության մասով որևէ խնդիր չկա։ Եթե վերահաստատում եք դուք, որ խեղաթյուրում է, բերեք այդպես էլ ֆիքսենք, որ խեղաթյուրում է։ Հակառակը դա նույնիսկ մեր առաջարկն է եղել։ Ուստի եւ ձեր չկամությունը պատրաստ չլինելը հաստատում է հենց այն հանգամանքը, որ նաև հաճախ խեղաթյուրում եք իրականությունը, վկայակոչելով ամենատարբեր ընդ որում իրականությունից կտրված եւ իրականության հետ առնչություն չունեցող փաստեր, փորձեք անում տպավորություն ստեղծել, թե մենք ներքաղաքական ինչ-որ հերթական, չգիտեմ, դիվիդենդ ենք ուզում ձեռքբերել, չկա այդպիսի բան։ Հայրենիքի պաշտպանության եւ անվտանգության ապահովման հարցում չկա որևէ ներքաղաքական, անկամ նույնիսկ փոքր կամ մեծ որևէ նեխմբային շահ։ Եվ մենք առաջնորդվել ենք այդ սկզբունքով։ Իդեպ արձանագրեմ, որ մենք ոչ թե ասում ենք այս հայտարարությունը հանցագործ Ալիևի ցեղասպան նկարտումներն է կանխելու, հակառակը մենք ասում ենք այս հայտարարությամբ մենք միջազգային հանրության եւ ողջ առաջադեմ հասարակությանն ենք մղում Ալիևի ցեղասպան քաղաքականությունը կանխելու գործում մեր հետ համագործակցելու։ Սա է մեր գերնպատակը եղել։ Ղարաբաղյան կոնֆլիկտը կարգավորված չէ, այս հաստատումը պետք է տեղ գտնի, որպեսզի մենք կարողանանք մեր խոսույթներում, բանակցություններում միջազգային հանրության մակարդակով, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ երկրների հետ քննարկումներում կարողանանք այս սկզբունքը առաջ տանել։ Մեր նպատակը եղել է, որպեսզի Հայաստանի խորհրդարանը, որպես ժողովրդի բարձրագույն ներկայացուցչական մարմին, իր վճռական խոսքն ասի, որ Հայաստանի Հանրապետությունը հանձնառու է Արցախահայության եւ Արցախի Հանրապետության պաշտպանության գործում, եւ սա որևէ իշխանություն չի կարող ուղղակի անտեսել, անտեսողը ենթարկվի պատասխանատվության։